Ողջույն, հարգելիներս։ Այսօր միասին կպատրաստենք խմորով կարկանդակ, որի միջուկը կազմված է կաթնաշորից, սոխից, որպես կանոն, բայց ես իմ նախաձեռնությամբ ավելացնում եմ միջուկի մեջ նաև սամիկ։ Դուք կարող եք ավելացնել, կարող եք ոչ։ Էլ ինչ է հարկավոր լինելու մեզ։ Խմորը պատրաստելու համար բնականաբար հարկավոր է լինելու ալյուր, աղ, խմորիչ, իսկ միջուկի համար հետո կասեմ արդեն ավելի մանրամասն, այս պահին մեզ հարկավոր է պատրաստել խմորը։ Նմանատիպ մի ուտեստ էլ կար լավաշով պատրաստված, էլի ինեջում, եթե նայել եք արդեն ծանոթ եք, եթե չեք նայել կարող եք ծանոթանալ ալյուրի հետ աշխատելիս անպայման սիրում եմ գողնուց կապել, կանեք չեմ կարողանի և ալյուրը կսում է շորերիս։ Լավաշով պատրաստած էդ բլիթները եվ շատ համեղ են, պարզապես նրա ու սրա տարբերությունը կարանում է նրանում, որ նրա մեջ ես սոխը, կանաչ սոխը թարմ վիճակով է ավելացրել։ Խմորը պատրաստելու համար մեզ հարկավոր է տաք ջուր, մոտավորապես մի 300 գրամ, ու 5 կիլոգրամ ալյուր է հարկավոր լինելու։ Մինչ ալյուր ավելացնել է, ես ավելացնում եմ խմորիչը, խմորիչը աշխատում եմ շատ քիչ ավելացնել, շատ ինքը ամբողջությամբ քիմիական բաղադրություն ունի և շատ խուսափում եմ, եթե որտեղ հնարավոր է խմորիչ չավելացնել, չեմ ավելացնում, բայց ես դեպքում ավելացնում ենք, այսինքն թեյիք թալի բառացիորեն ծայրով, այսքանը մեզ բավարար է։ Եվ որպեսզի խմորիչը աշխատի, ես ավելացնում եմ կես գթալ շաքարավազ։ Այս ամենին ավելացնում եմ նաև մի փոքր ալյուր, ալյուր մեզ հարկավոր է լինելու մոտավորապես կես կիլոգրամ, այս դեպքում ես դեռ ամբողջը չեմ օգտագործելու, ավելացնում մի փոքր ալյուրը, ես միշտ մաղում եմ, միշտ, և դա արվում է ոչ թե նրա համար, որպիսի ալյուրի մեջ ինչ-որ ավելորդությունների դեպքում դրանք հեռացնեն, այլ ավելի շատ, որ երբ ալյուրը մաղում ես, այն հարստանում է թթվածնով և ավելի լավ խմոր է ստացվում, ինպես որ դուք էլ աշխատեք միշտ մաղել ալյուրը։ Գթալով խառնում ենք այս ամենը, կարելի է և հարիչով, բայց մի բաց բան չի։ Չենք մոռանում, որ ջուրը պիտի տաք լինի, բավականին տաք։ Եվ եստես հարելով արելի գնդիկները վերացնելուց հետո, սա թողնելու ենք մի 10-15 րոպե, և տեսնում ենք, թե ինչպես են թթվում ես հեղուկը, ալրաջուրը, որ ավելի հեշտացնում է մեր խմորի խմորման պրոցեսը, և խմորը ստացնում է շատ ավելի փափուկ ու էլաստիկ։ Այսպես խմոր էր պատրաստում ես ահոգի մայրս, ես միշտ էսպես եմ տեսել խմոր պատրաստել, հատկապես կարկանդակների համար, և հասարակ էսպես խմոր էր պատրաստում, ինձ էսպես թողնում էր, մի քանի գնդիկներ մնացին, բայց ոչ մի սարսափելի բան,
Իրանը փակում ենք ու լաթե տոպրակով Ropé, da capaz que lini, te pisi jerma pichame, señacum, cohanutum, sapicho veleng zascum, y después camuna, tasna hindrope, este cohanutum, un canic tachi, es un cantaque, vayamos de pum, zamera, inchesam, no, zamranes, pahim, ajá, es cano, cahandi, tasna hindrope, de inch, tasna hindrope, poharan, ansele, artin, xanrope, mes, tetfajure, artin, patraste, sabon, por camori, tetfajurlin, tamez, derpet, kilinelli, y ma, es camori, tetfajurin, y es un tasco, mi ancon, bate, lo carnel, no, ավելացնում ենք ալյուրը, ինչպես ասացի, ալյուրը միշտ մաղում եմ, իսկ աղը կավելացնեմ, որքան հնարավոր է ուշ, ընդհանրապես աղը, երբ ավելացնում ես խմորին, խմորը դառնում է ավելի ռեզինի նման, դրա համար առայժմ կսպասենք. Բնականաբար կխառնեմ այնտեղ քալը, նույնիսկ այն խմորը, որի մեջ խմորիչ կա, չոր խմորիչ, նպատակահարմար չի խառնել ձեռքով, ձեռքի հետ շփումից ձերքի մաշկը կարող է ճաշ ճչել, իմ մաշկի դեպքում այդպես չի լինում, բայց շատ հաճախ եմ լսել ու տեսել, թե ոնց է մաշկը ճաշ ճչում, որքան հնարավոր է օգտվեք գթալից, եթե հնարավոր չի արդեն ու ձերքերը պիտի խառնեք ձեռնը թաքեք, այսպես խորտ պետք է, որ մեր խմորը լինի ոչ շատ պինդ, ասենք ոչ խնկալու կամ մանթի խմորի նման, մի քիչ ավելի փափուկ, ավելի կպչուն, պատրաստեմ խմորը, վերջում ձեզ ցույց կտամ, ինչպեսին ստացվեց այն, իմ խմորն արդեն հիմարի պատրաստ է, կարևորապես խմորը պիտի խմորի հետ միտած 15 րոպե պիտի խաղալ, որպեսի այն ստացվի այն, ինչ մեզ է պետք. Շատ ալյուր ավելացնել չեմ ուզում, որտեղ ինձ հարկավոր է փափուկ համպլիկ խմոր, իդեպ ես ընթացում ես մի փոքր բուսայուղ էլ ավելացրեցի խմորին, մոռացել է ինձ ներող կրնեք, նաև բուսայուղ է հարկավոր ես խմորին, որպեսի կարկնդակները ստացվեն փափուկ. Միջայլոց ես էստեղ չեմ նշում խմորի և միջուկի հարաբերակցությունը, որովհետև ինձ համար դա էական չի, ես իսկ զբան էլ ուզում էի, որ խմորս ավելի շատ լինի, քան միջուկս, որովհետև ես այս խմորը դնում եմ սարցարանում և ցանկացած պահի կարող եմ հանել, ինչ-որ բան պատրաստել, պիցա կլինի դա, թե նմանատիպ կարկանդակ, թելի ուրիշ ինչ-որ բան, ձեռքիս տակ միշտ պիտի լինեն այսպիսի խմոր սարցարանում, շատ
հարմար է, ու ասեմ ձեզ սառելուց հետո ինքը էլ ավելի լավ որակներ է ձեռք բերում։ Այսպես մերսում ենք խմորը, ինչպես ցանկացած մերսման ժամանակ, ինձ թվում է խմորն ու իրեն շատ լավ է զգում դրանից, ով լինի, որ լավ չզգա։ Ինչպես ասացի, 10-15 րոպե, եթե շտապելու տեղ չունեք, մուցեք խմորը, իր արդյունքը անհամեմատ ավելի լավ գրում, եթե ավելի քիչ եք ուզում։ Ահա հարգելիներս, մեր միջուկն է, խմորը արդեն պատրաստ է, ես այն նույնիսկ առանց ձեթ հոտելու դնում եմ օմլատի տոպրակով, փաթաթում եմ, ինչպես ասեցի, ձեթ լցրել էի մեջը, ձեթը և աղը միաժամանակ էի լցրել, դնում եմ մի կողմ, ծածկում եմ, և այսպես թողնում եմ ամենաքիչը կես ժամ, եթե ժամանակ ունեք, կարող եք նույնիսկ մի ժամ թողնել, ես երևի մի ժամ կթողնեմ, բայց կես ժամը պարտադիր է։ Այսքանը, սրանից հետո մենք կանցնենք այս ընթացքում միջուկի պատրաստմանը։ Ինչպես ենք պատրաստելու միջուկը։ Նախ, միջուկի համար մեզ հարկավոր է լինելու կաթնաշոր, կաթնաշորը երևի հիշում եք, մի ամսին ենք պատրաստել ես մեր բազմաչարչար կաթնաշորը, որ սպասում է իր հերթին։ Կաթնաշորին ավելացնելու ենք կանաչ սող և սամիտ։ Մի անգամ ես պատրաստեցի այսպիսի բլիթներ լավաշով, կանաչ սոխը միայն կտրատել էի ու ավելացրել էի կաթնաշորին, առանց սամիտի, իսկ ես դեպքում կանաչ սոխը կտրատելուց հետո տապակում ենք բուսայուղի մեջ, ես դնեմ տապակը, ավելացնեմ բուսայուղը, ու այդ ընթացքում կտրատեմ կանաչ սոխը, որը ես վաղորոք թված եմ, պատրաստել եմ, սոխը հատկապես այս սպիտակ մասերը սոխի պիտի լինեն նուրբ ու բարակ, որպիսի խմորը չծակեն։ Այսպիսի կարկանդակներ պատրաստում էր իմ տատիկը, այսինքն ինքը այնքան էլ իմ տատիկը չէր, պարզապես մեր ընտանիքի մտերիմն էր, մորս նախկին հարևանուհիներից էր եղել ու կապը միշտ կար, ու ամեն օր մեր տուն էր գալիս, հեռու էլ չէր ապրում, մենք Բաքում խաղում էինք, ու երբ ինքը հեռվից երևում էր, Բաքի մեր խաղընկերներ ասում են, ձեր տատիկը եկավ, ձեր տատիկը եկավ, բոլորին թվում էր, թե նա մեր տատիկն է, լուսահոգին, բոլոր տատիկ էինք ասում, շատ լավ չեմ հիշում իհարկե խմորի բաղադրությունը և այլն, կոնկրետ խմորը անում եմ մորս բաղադրությամբ, բայց միջուկը լավ եմ հիշում ու ձերն եմ հիշում, թե ինչպես էր ինքը պատրաստում։ Գիտեմ, այստեղ Եվրոպայում մեր շուրջը կան այլ ազգիներ, որոնք պատրաստում են սա նմանատիպ բլիթներ և ասում են, որ սա իրենց ազգայինն է, թե ֆլոր տատիկը որտեղից էր սովորել, չգիտեմ, ինքը պոլսահայ էր, միգուցե այնտեղից սովորած եկել էր, ահա, սայուղը տաքացավ, սոխը ավելացնում ենք մեջը, կտրատում ենք նաև սամիթը, բայց սամիթը չենք տապակի յուղի մեջ,
Սամիթներ, ինչ-որ փոչիկներ աշխատում եմ հեռացնել, որպեսզի խմորը չվնասի, որտեղ խմորը մաքսիմալ բարակ ենք բացելու. Հինց էստես թարմ վիճակով կավելացնենք, բայց կավելացնենք սոխից հետո, երբ տապակած սոխը կավելացնենք, տապակվելու ընթացքում ես սիրում եմ ճաշերը պատրաստելիս էլ, երբ սոխարածն անում, սիրում եմ համեմունքները հենց տապակվելու ընթացքում ավելացնել, նույն աղը, նույն բրդերը, սխտորը. Չեք պատկերացնում, այսինքն պատկերացնեք, ինչի չեք պատկերացնում, դուք էլ տապակած կլինեք կանաչ սող, այնքան անուշ բույր ունի, երբ խառնվում է կաթնաշորին, կաթնաշորն իր համը բոլորովին փոխում է դրականը. Շատ ավելի լավ, ինչպես լուսավոր, սեմյոն, ինչպես կասեն է ծանտացիները, սա այսպես փոխտապակվի, սրանք մեզ հարկավոր են լինելու նաև կաթնաշորի համար, կաթնաշորն ենք այսպես հետ-հետ համեմ ենք. Սեր ու կարմիր կպեղ է, կարմիր ավելի, կսում սեր ու ոչ. Շատ էլ չենք թողնում սոխը տապակվի, որով հետև այն դեր պատկանդակների մեջ էլ է տապակվելու, որսի թալմությունը դերվերը պահպանում։ Հինց էսպես սայ ուղով հանդերս ավելացնում ենք կաթնաշորի վրա, դա կաթնաշորին ավելի փակտություն կհաղորդի։ Միջայլոց այս բահիկները, ենքան հարմար են, սիլիկոնի բահիկներ են, բոլորին խորուրդ կտան։ Նման դեպքերում ամբողջ տապակի միջի պարունակությունը սրա միջոցով հնարավոր է լինում մաքրել։ Ավելացնում ենք նաև մանրեցրած սամիթը, խառնում, ահա և մեր միջուկը, առողջարար, համեղ, թեթև, դյուրամարս, վերջ, միջուկն էլ է պատրաստ, մեր խմորն էլ արդեն պատրաստ է, հիմա կսկսենք պատրաստել կարկանդակները։ Շանախում ենք մեր կարկանդակները պատրաստել,
Խմորն արդեն հասունացել է, ես բացել եմ, առանց ձեզ եմ արել դա։ Ընթացքում ես նաև խմորը մի քանի անգամ հունցել եմ, ոնց որ ժողովուրդն է ասում, ձերքել եմ։ Այդպես են ասում, շատ հետաքրքիր բառ է, հա։ Լավաշ թխողները երբ մեծ քանակությամբ լավաշ են պատրաստում, լսել եմ, ոնց են ասում, խմորը մի հատ է ձերքի, խմորը մի հատ է ձերքի, մի խոսքով երկու-երեք անգամ ես ձերքել եմ արդեն խմորը, եւ հիմա ինձ պետք է շատ լավ համբլիկ խմոր է ստացվել, այն 7-8 ամսական երեխաները, որ գրկում ես ու այդ փափլությունը զգում ես, այդպիսի խմոր է, պղպջակներով, եթե դուք տեսնում եք, այստեղ, այստեղ, մի խոսքով, ես իհարկե ամբողջ խմորը չեմ վերցնի, ես որոշել էի մի ուրիշ բան էլ ցույց տալ այս ընթացքում, բայց բավականին ուշ է արդեն և երևի չեմ հասցնի, դրա համար կբավարարվեմ մի քանի հատով, իսկ կաթնաշորին ես այս ընթացքում ձեր բացակայությամբ մի հատ ձու եմ ավելացրել, որովհետև ինձ հիմա պետք է, որ այն լինի մածուցիկ կպչուն, ինչպես ասացի, մինչև նախատեսել էի, որ մի ուրիշ բան է պիտի ցույց տամ հետը զուգահեռ, բայց պլանները փոխվեցին և ես մի հատ ձու եմ ավելացրել, հիմա կտեսնեք ինչ էֆեկտ է դա տալու, մենք ես մեր գնդիկները պատրաստենք ու դնենք մի երկու րոպե հանգստանան, հիշում եմ, երբ երեխա էի, լավաշ էին թխում, իսկ ես դա տեսել եմ հիմնականում օրաքրոջս տանը, ինքը գյուղում էր ապրում, իսկ ամռանը հաճախ էի մնում իրենց տանը երկար ժամանակով, և լավաշի գնդերը, որ խմորից գնդեր էին պատրաստում, այսպես մենք էլ էինք գնում, ասում ենք մեզ էլ տվեք խմոր, մենք էլ անենք, ու անում էինք երեխաներով, ու ասեմ ձեզ, ամենահաջողը ինձ մոտ էր ստացվում, հատկապես էս շարժումը երեխաների մոտ չէր ստացվում, շատ դեպքերում նույնիսկ մեծերի մոտը չէր ստացվում, ու ինձ ասում էին, որ շատ լավ է ստացվում ձեզ մոտ, ահա, այսպես, լավ, մի հատ էլ անում, կարող է կաթնաշորը ավելանա, որպեսի պատրաստի գույն ունենա խմորի, այսպես, հիմա մենք սրանք ծածկենք, ինչ շորով ծածկել ավելի շուտ, անլատով հինց ծածկենք, այդպիսի չկեղևակալ են, կաթնաշորից ես հիմա այլ գնդիկներ եմ սարքելու, վերցնում ենք հենց այդպես ձեռքով, երևի թե ինձ ես մի խորով բաժանել մասերի, որ կողմնորոշվում չափը, այսպես 4 կամ 5 գունդ է հարկավոր լինելու, երևի թե 4
Բնդերը թող մեծ լինեն, այսինքն միջուկը շատ լինի։ Սելեսպես, չորս գունդ։ Սա մի քիչ մեծ ստացվեց։ Բայց ընդեղ իմ խմորի գնդերի մեջ էլ կար մեկը, որ ավելի մեծ էր, սա նրա համար ուրեմն։ Կարծես թե մենք պատրաստ ենք, ես մանր շանքները վերցնեմ, որպեսի խմորը չկանգարի։ Գնդերն էլ հանգստացան արդեն, հիմա անմիջական հենց գործողություններին ենք անցնում, մինչ հետ միացնեմ կրակը և տապակը դնեմ վրան։ Տապակը բավականի մեծ է, տեսնենք ինչ չափի կստացվեն իմ բլիթները, կարևոր չէ, ավելի լավ է բլիթները փոքր լինեն, տապակը մեծ լինի, քան թե բլիթները մեծ ստացվեն ու տապակը այդ բլիթների համար փոքր գա։ Դրա համար մեծ տապակ վերցրեք, հիմա ձեռքով բացում ենք այս գնդերը, ես աշխատելու եմ գրտնակ չօգտագործել, ինչի համար, որովհետև հետո դրանք ավելի փափուկ կստացվեն, եթե ձեռքով ենք արել ամբողջ գործողությունները, այսպես խնկալու նման վրա ենք բերում, և մեր միջուկը հայտնվում է խմորի մեջ, շատ հեշտությամբ, հետո այս պորտը խմորի հետում ենք ներքև և ձեռքով սկսում ենք միջուկը կաթնաշորը տվյալ դեպքում այսպես տարածել դեպի կողքերը։ Էլ եմ ասում, կարել է գրտնակով անել դա, բայց գրտնակով անելու դեպքում այդ պահին, երբ նոր ենք թխում, հա ինքը փափուկ է, բայց երբ որ մի քիչ մնում է, թեկուզ մի օր, իսկ դա կարող է մի օր մնալ, հա մի օր, երկու, արդեն ավելի չոր է դառնում, ռեզինի նման է դառնում խմորը, դրա համար որպես մի նրբություն, մի գաղտնիք, աշխատեք ձեռքով բարակացնել, միաժամանակ այսպես դեպի եզրերը հրելով միջի կաթնաշուռը, միջուկը։ Մի փոքր մի կողմից, մի փոքր մյուս կողմից։ Չքան հնարավոր է բարակ խմորի շերտը, որ ստացվի։ Իմ դեպքում ես ճիշտ արեցի, որ մեծ տապակ ընտրեցի։ Ինձ իսկապես հաջողվեց գործը գլուխ բերել առանց գրտնակի։ Գրտնակը ասում են եղել է հայոց հացի աստվածուհի աշուրայի ձեռնափայտը, որով նա հարվածել է բոլոր նրանց, ովքեր հացի հետ վատ են վարվել, հացը գցել են հատակին կամ գետնին ընկած հացը չեն վերցրել,
ասում է, երբ հատակին հաց էին կած ու դու չես վերցնում, դա իսկապես մեղք է, մեղք է այնքանով, որ հրեշտակը վերևից իջնում ու կանգնում է այդ հացի վրա, մի ոտքի վրա, այնքան ժամանակ մինչև մեկնում մեկը գետնից կբարձրացնի այդ հացը, ինպես որ հացին վերևից մի նայեք. Հացը իսկապես հարգանքի արժանի է. Ահա, ինձ թվում է բավական է, բավականին բարակից խմորի շերտը, կարող է արդեն պատրվել, և հիմա, որպիսի օդը միջից դուրս գա, մենք ես մեջտեղում մի փոքր անցք ենք բացում, որպիսի եփվել ընթացքում այդ տեղից օդը դուրս գա. Եվ գցում ենք 4 տապակի վրա, տապակի վրա ոչինչ չենք լցնում, ոչ յուղ, ոչ կարակ. Կարակ մեզ պետք է լինելու, վերջում, ես պատրաստել եմ մի կտոր կարակ, որպիսի հետո կսենք պատրաստի բլիկների վրա. Մինչ դա պատրաստվում է, մենք պատրաստենք մյուս լոշիկը. Ելի աշխատում ենք ձեռքով, ինչպես տեսնում ենք առանձնապես բարդ բան չկա, իսկապես շատ լավ խմոր է ստացվել, այսպես փուչիկներով, պղպջակներով, եթե երևում է այստեղ. Եվ հենց դա է լավ խմորի գրավականը, հաջորդ միջուկն ենք վերցնում, էլի նույն ձևի եզրերը վրա բերում, խնկալին փակելու համար իմիջայլոց, եթե չգիտեք, կա որոշակի ծալքերի քանակ, ես հիմա չեմ ասի քանիսը պետք է լինեն այդ ծալքերը, դու կարող եք դա նայել իմ այն էջում, որտեղ ես պատմում եմ խնկալում ասին, և լավ խնկալի պատրաստող համարվում է այն տնտեսուհին, ով պահպանում է այդ քանակը ծալքերին, դա յուրօրինակ այդպես գաղտնիք է լավ խնկալի պատրաստելու. Մենք առաջատ էինք հանգստանում Վրաստանում ամռանը, և ես հաճախ էի առիթ ունենում տեսնելու ինչպես են վրացիները պատրաստում խնկալին, և աշխատում էի աչքով մի բան փախցնել, ակուրջով մի բան փախցնել, դեռ պատրաստ չի. Դե ինչ, մնացածը ես կանեմ ինքնուրույն, վերջում երբ պատրաստ կլինեն բլիկները, կհանդիպենք, կհամտեսենք, ես ձեզ կասեմ ինչպիսին է համը. Ահա մոտավորապես այսպիսի երանգ պիտի ստանա խմորը, որպիսի մենք համարենք այն պատրաստ. Մի կողմից պատրաստ է, ես 2-3 անգամ շրջել եմ, դուք էլ այդպես արեք, որ համաչափ եփվի. Բոլոր մրգությունները կասեմ ձեզ, որպիսի հաջող ստացվի ձեր կարկանդակը. Կիչ եպել ու տեղում է, թող եպվին, ես երկրորդ հաղթեն պատրաստել եմ, էլ ես տեղ անցք եմ անում, և եթե շատ մեծ է ստացվում, տեղափոխելը դժվար է լինում ձեզ համար, անջատեք սեղանից, մի փոքր ալիր արեք որպես չկպչի, և եսպես ուստակ ծալելով տեղափոխիք տապակի մեջ ու կբացեք են տեղ, պատրաստ է, մինչ երկրորդը տեղավորելը ես շորով մաքրում են տապակի մեջի
ալյուրը, որպիսի չխանձվի երեսը. Սա էլ այսպես կտեղափոխենք. Ասեն, որ իմ տատիկը պատրաստում էր չուգունի թավայի մեջ, դե հիմա չուգունի թավաները արդեն գործածությունից դուրս են եկել, հիմա կարող ենք պսում երեսին և դրանից նրա համը էլ ալվերի է լավանում, կարակը մի ափսոսացեք, որքան շատ, այնքան լավ, ինչպես ռուսներն են ասում, կաշու մասլը մի սպորտիշ, հաջորդ կողմից, այսքանը, վերջում մի հատ էլ կհանդիպենք ու դուք կտեսնեք ինչպես կտրատել, ինչպես ուտել. Դե ինչ հարգելիներս, մեր բլիթներն արդեն պատրաստ են, ցավոք համտեսել չեք կարող, իրոք շատ գայթակղիչ տեսք ու համուն են, մեկն արդեն փորձել են, կերել են, հավաստել են, ահա ես կտրատել եմ դրանք, բաժանել եմ 4 մասի յուրաքանչյուրը, ինձ թվում է նորմալ է, այսպես ծալելով էլ կարելի է, կարելի 8 մասի բաժանել, կարելի այսպես ծալել ու նորմալ է, այսպես կծելով ուտել, կարելի է ուտել թթվի հետ, թթու վարունգ, ծիծակ, այս դեպքում հենց իմ պատրաստած հյութն է, որին դուք ներկա եք եղել, կարելի է նաև թանի հետ, մի բաժակին էլ չի խանգարի, այսքանը պատրաստեք, համտեսեք, համոզվեք, որ իսկապես լավ բաղադրատոմս է, կհանդիպենք, երբ դուք ցանկանաք.